հանդարտ Սիրան Օհանյանը համացեք։ Բարդ սիրելի հայրենակիցներ, տվյալ նախագծի վերաբերյալ հիմնական մտահոգությունները բոլորս արտահայտեցինք եւ նաեւ կառավարության համապատասխան գրության մեջ է նշված ըստ էության աշխատելու տեղ այս օրենքի նախագծի վերաբերյալ մենք ունենք առաջինից երկրորդ ընթերցման եւ այդ ժամանակահատվածում մեր պատգամավորները ակտիվ կմասնակցեն դրան, բայց այստեղ մենք մեկ խորքային խնդիր կա։ Եթե այս նախագիծը մենք ընդունեինք նախկինում կամ այնպիսի իրավիճակում, որում չէր հայտնված լինի Հայաստանի Հանրապետությանը, միգուցե ընդունելի լիներ, որովհետև որոշակի հարցեր այն կարգավորում է, բայց Հայաստանի Հանրապետության այս վիճակում գտնվելու ես նկատի ունեմ ռազմաքաղաքական իրավիճակը, պատերազմի վերսկսման հնարավոր տարբերակներ հնարավորություն են տալիս, որպեսզի մենք այլ որոշումներ ընդունենք, որպեսզի ավելի խստացված լինեն զինվորական ծառայության վերաբերյալ համապատասխան մեր պատկերացումները, որովհետև զինվորական ծառայությունը դա պարտականությունից բացի պետք է առաքելություն լինի եւ պետք է ապահովի հավասար պայմաններ բոլորի համար։ Ես չեմ ուզում հիմա անդրադառնամ, որ ասենք գյուղական, քաղաքային եւ այլն, բայց հավասար պայմաններ պետք է լինի։ Նախկինում մենք ընդունեցինք որոշում վիճակագրության վերաբերյալ, վիճակահանության վերաբերյալ, որպեսզի այդ հավասար պայմանները լինի։ Բացի դրանից բանակում գոյություն ունեն նաև հանձնաժողովներ, որոնք որ ընտրություն են կատարում ըստ մասնագիտական իրենց կարողությունների, դրանով նաև որոշվում է ինտելեկտուալ այն խնդիրը, որ այսօր մենք խոսում ենք դրա մասին, այսինքն տարբեր ստորաբաժանումներ, կիբեր անվտանգություն, ռազմական արդյունաբերության ոլորտում նրանց մասնակցության խնդիրը։ Ես կարծում եմ, որ այս նախագիծը որոշակի ժամանակավրեպություն ունի եւ առաջինից երկրորդ ընթերցման, միջև առաջինից երկրորդ ընթերցումը մենք ձեռնպահ կմնանք, իսկ այդ ընթացքում կքննարկենք եւ կգանք որևիցե մի եզրակացություն։ Շնորհակալություն։ Քաղաքացիական պայմանների պատգամավորական